սիրելի հայրենակիցներ, սիրելի հարգելի արցախցիներ ջան, տեսեք ինչի մեջ է մեր տարբերությունը ընկալման, աշխարհայացքի մասով, քաղաքական իրադարձությունների ընկալման մասով, ուզում եմ մի բան ձեզ հիշեցնեմ. Իմ խիստ կոշտ խոսակցություններս ընդհանրապես նախ վերաբերվում է քաղաքական էլիտայի Արցախի, որը եղել է քաղաքական իմպոտենտ, զբաղված էր ոչ մի բանով, կամ նստած էր, ոչ մի բան չէր անում։ Դուք դա տեսել եք, դուք նույնիսկ տեսել եք, որ կար պահեստներում թե ուտելիք, թե ծխախոտ, ամեն ինչ կար, բայց դա մեզ չէր հասնում։ Ես չծխող եմ, չիմանակ իմ մասին էի մտածում, ես իմ ընկերների մոտիկների համար նույնիսկ թութուն էի փաթաթում, որ իրանք ծխեն, որովհետև հիշում եք, չէ, այդ օրերը, հանկարծ չմոռանաք, եթե դուք մոռանաք, նորից ակրկնվելու ձեր գլխին, ես չեմ ասում վրեժով նստեք, լցված տենց սպասեք, թե երբ հայտնվի այդ մարդը, բռնեք իրա երեսին, չէ, ուղղակի թույլ չտաք նորից նույնը ձեր հետ վարվեն։ Ոսկեպարով Արցախ գնացողներն են, էլի, որ դեպքեր էր կատարվում լուր էին, բայց հենց Արցախը արդեն արտագաղթվեց, եկան ստե, եկեք ձեզ ոսկեպարով տանում եմ Արցախ, եսա խոսալու ենք դրա մասին, նենցա, որ ես դեմ չեմ, եթե ոսկեպարով Արցախ են գնում, եսա դրա տարբերակը ես առաջարկել եմ, ոնց են գնում, էլին, այդ հիշում եք, չէ, հիշում եք, չէ նաև, որ Հայաստանից անընդհատ ասում էին, որ պետք է նստել Ադրբեջանի հետ բանակցել և ստեղծել էին հարթակ Եվրոպայում, գնային Ռուսաստանում չէ, Կրեմլում չէ, այլ Եվրոպայում, Սոֆիայում, Բուլղարիայի մայրաքաղաքում, չգնացին։ Հիշում եք, չէ, իմ հետ կանգնած արցախցիներ ազգային ժողովի դեմը, որ Արայիկը դուրս է եկել, ժողովուրդ, մզլող խաբել, Ֆրանսիան էլ է խաբել, Ամերիկան էլ է խաբել, Ռուսաստանն էլ է խաբել, վեշի պեն խաբել չն ուրան, ուրան վեշպինը խոշ չտուվալ անկախ պետություն, ոչ 25 տարի առաջ, ոչ էլ այդ ժամանակները, երբևիցե Արցախի անկախության մասին վեշպին պետություն խոստում տուվալ չվեր խաբի, այսինքն ինքնա ձեզ խաբել, ուրան խաբող չլել, ի տարբերություն Ֆրանսիան, ուրանց Ֆրանսիան, Ամերիկան պենը լուրջ քաղաքական գործիչներ ունին, վեշ թե մերին նման, հայտոտի լհանդի խփիս, լոխի տղ դիրած, ուրանք էլ ընթացքում հորոստոնայիս ու հոգսնեիս, թե այդ հարոստությունը հունց դուսյունին, երկրից վեր կուրցնին վեշ, ուրանք էլ հտեն կյան, դենը գյում չմ հունց էլավ, հինչ էլավ հտեն կրծալ չեն կյան, ընգալում Բաքու, սա մի կողմ, իտել չենք մոռանում, վերացինքն տարբերակը լալա հնարավորություն, լալա բանակցելու թույլ չտալ պատերազմ, բայց թույլ եմ տուվալ, հիշում եմ, մոռանում չենք, հիշում եք նաև վեր Սամվել Շահրամանյանը պատերազմից հետո ասալա, բա հունց պատերազմը թույլ չտայինք, եթե առանց պատերազմ մունք Արցախը թողեինք, դուսկյայինք, ժողովրդը ընդունան չի, հասկանան չի, այսինքն տեռնում ասեիս, վեր պետք է ժողովրդին մի մասին կոտորիմ, վեր ժողովրդը հիասթափված, զզված, ոչ դուսկյա քինա, ու մինչև էլ սոված էին պահում, վեր սոված մնանք, այսինքն էսի շկյանքա թողնիք քինանք, ինչին դեմ ես օրինակ պայքարեց, ասամ սովն թող զտե, պատճար չին էլի հայրենիք լքելու, դժեր էլ կապրինք, ընդ սոված էլ կմնանք, բայց մս պետք է մնանք պայքարինք, բայց վեշ թա բարերա պայքարին, այլ գործողությամբ, ինչի ես տեսած չում, պալատկա թխից հրապարակում նստավ, Էմինե Գյումչում ամեն օր եթերանի մոտում մանը թափտամ Ադրբեջանին իրա, չհասկանալը վեր ինքն արդեն Ադրբեջանի ձեր կշրջափակված։ Ականջիդ կանչի էլի Ռուբեն Վարդանյան, մի պատար պետի կշնայեր, կամ կեսուվա դաբրոտուվալ Մասկվա վերջխին գազավատարամուկ են ենք թիկունքիտ ու կես խապալ են կցալ բակված ուրի մեկը, ինձանան նղանում էր ժողորդեր նստան, նղաց ու էր կես գարանտատուվալ, ունեցալ ենք ազգային ժողով, ունեցալ ենք պետական ինստիտուտներ, ոչ ճանաչված, բայց ունեցալ ենք անկախ պետություն, ու անկախ պետությունում ընտրված նախագա, ընտրված ազգային ժողովի պատգամավորներ, ունեինք ոչմ քաղաքական էլիտա, ովքեր պիտի զբաղվեին մեր հարցերով, իրանց վերաբերվում չարելի խոսքի Վանաձորի այդ մասի, Վայքի, Գյումջում Տավուշի գեղարքունիքի ժողովրդի ճակատագիրը, ուրանց հատետ 120 000 են ճակատագիրն այլալ, ուրանց ձերքին, ուրանք հնլալ դեպ որոշող,
հինչարին հունցարին ուրանք հնել պարտավեր քինան բանակցին ադրբեջանը նհը թե սոֆիայում թե իշտղ հարմարայել բայց ոնց վեր սկնայի սնկալ դե բանակցություններ քինայի սա ներքին կարգավ ինչ վեր բիզնեսներ թողելի ծխելի կիսելի բաժանելի սենս հարցեր ա սի զյուրուսներ ա քինիս ուխկներն են կան աշխում լավ դուք ինձանալ լավը գիտում ու մենք սոր ուրանք տապրնարալ տապրնարալ սպասում են հարմար առիթի վեր սահմանին էլ հիմի խնդիր ինի ուրանք ստը քաղաքում ակտիվանած զել հանին հրապարակ սա գիտեմ ես միշտ եմ ասալ էլի կրկնեցի բայց գլխավ իմաստը մենք դամք նրան ես նկատալ եմ վեր ամեն օր մի մարզի մի քանի գյուղից պատմում նկարագրությունն ու տամ վեր գիտակ վեր ոչ մի հիշկա չկա մարդես կարողա Թուրքիա այդ կլիման տղի այդ աշխարհագրական դիրքը դա ինչիապ կարելի է զբաղված այդ զբաղմունքն Թուրքիա ու օզի քնակտը ապրիկ ես տահը դեմ ոչմ վեր գյումը կը ոչմ դու ընդունիք վեր վստահոր ենում ծզասում Երևանից կառավարությունից Հայաստանի իլաչի հրավեր վեր լքեք ձեր տունն ու տեղը եկեք ստը Երևան մուծես տուն տեղ տան կամ Երևանա շրջապատում ու 3 միլիոն ստի մնները փթաթալակ վեր 3 միլիոնա տոն կսարքվի ժողովուրդ 3 միլիոնը տա Երևանի մոտ տեղերը վեր օզի տուն սարքիս աբովյան ստեղ վեր հատկացում չի պետությունը քեզ այդ ծրագրը այդտեղա քեզ տամ օզումս Երևանա մեջ տեղը տուն սարքիս հնարավորությունի սարքի բայց ինքը քեզ տամ չի դու մենք նախատեսան չի քեզ այդքան փող վեր դու Երևան տոն սարքիս ինքը նախատեսում է սահմանամերժ գյուղում ես ասիմ ինքը չի մսկանչել ասալ եկեք ստեղ բրցեք դիայելել հա գյուդը մսլանած դե ինքը չի պրահայում ասալ արցախը հայաստանը բան արցախը ադրբեջանը ու չնայած դի չասա բայց դիա դեռնում ասալ չինան չում ադրբեջանի տարածքային ամբողջականությունը բայց լոխել ասալ չինան չում ուղղակի Չինան չաչեն, ցիկհելեն, որտեւ ես ֆինանսել եմ ընդունում վեր վստահալ չեն Ադրբեջանը, այսինքն բոլոր նախագահներն են վստահալ չեն Ադրբեջանին, վեր հողեր հանձնելա, Ադրբեջանը բավարարվելանա Ղարաբաղը հարցը ճիշտ լավ մեր օկտին լուծվելու է։ Հասկանում ուրանց, բայց կրծալ չեն անին, քե ես մինը կրծալա, ես մի ղեկավարությունը, կրծալ չես մի ղեկավարությունը անի։ Որտեւ իգնել չի վստահալ Ադրբեջանին։ Ինչա ստացվալ վերջում։ Կռվա ստացվալ ուրանք պատրաստել այդ կռվը, մու պատրաստ չեն։ Կլա տանել ենք դուա կուրցրա տոնտը, մեն եկածտեմ մուղաթը մորանը մն, վեր մու տոնտը կուրցրած մարտիկ։ Մեկ-մեկ մարդկանց մոտ ես վեր եշում զյուրուսնեն։ Տպավորությունը վեր ուրանք խոսքի путешественникն, ոչմ իս բոսաշրջիկն։ Ես գլուխ չեմ անգում, եթե ձեմա ոչմ դուք եկալք ստը Как будто սփյուրքից հայրենա դարձեք։ Երեկալա տամուկ պետք հաջումս, ասինք հա այս իշլար պենա սփյուրքից մարդիկ կամստե վերաբնակվին, բեր մի հատ յուրանց հարմարություն տակ։ Բայց մուք եկալ չենք, լիստե հայրենա դաշ չենք, մուք բռնի տեղահանված ենք։ Հասկանում ես սա նյուանսներն, վեր պետքա մուք սրան իրա ուշադրություն դարձնի։ Ու տրահը ես վեր մին ծրագիր եմ ասալ։ 200 կիլոմետրն էլ հլա Երևանից հեռու արևելյան մասում վերաբնակեցին, վեր մեն հայացքը ինի դեպի Ադրբեջան, դեպի ոշկու մտքը պիտի մեր Ղարաբաղը վեր հետո հնարավորությունի պատմական հնարավորությունի Ղարաբաղը յետյուրունի պիտի Ղարաբաղ կարին քինենք մարդկանց մոտ այնքան ջղայնություն չարություն կա մեր այս կատարած սխալների մեր վերաբերմունքի պատճառը վեր մարդկանց մտքավը հնցալա վեր Գևորգ Հովզումա ժողովուրդ են տանեն դը դղար ռազգոնասկյան Երևանը գրավին հասկանում եք դեդին քեչնի չկա ես հասկանում որ մարդիկ կարին դե այդ ձև անցալին չնայած դա էլ է պատար զարմանալու պենալի եթե իմ ելույթն է 2-3 տարի է եշումն դիպե մտքրներ ավի չպտի հնցացնի բայց հնցալա զուտ իրանց հոգեվիճակի իրանց ժղայնության պահավ վեր մուքստը եկած հրապարակում ուզում ենք արցախը հետ բերինք երբեր արցախում ենք հլալ ուզա չենք արցախը պահինք մու գործողություն նրա չի ժողովուրդ մենք լողոթում ենք լիաներ իսկ չեմ լողոթում անում ասեմ չեմ ես ամեն ինչ հրալում ոչ թե ինձ երկե սպեն չիլալ ինձ երկ իմ ինձ ընդհանրը լյուզուալը խոսեիս վեր արայիկ պալատկա թխելավ չի արայիկ բանակցություններ քենի արայիկ պետք հրապարակ դուստանք ժողովրդավ հանդերձ բոլորով ասինք վեր մակրոն էսմին միշել Տիչի մուստե ազգային միավորոք եւ պետքա մեր ինքնորոշումը մեր ինքնորոշման հարցը քննարկվի։ Չի կարելի դի ինտեգրացիայի մասին խոսած։ Ստիպենները մասալ դե գործողությունն ուրաց ձերքեն էր, ուրաց պետք ընային։ Արալ չեն, եթե արալ չեն հանգալանք այս վիճակին, ես ասեմ, մուք մեծ մասամբ վիշմին պահանջ իրավունք չունիք դինիք ստեղ։ Մուք կարենք ասեմ, նորից ասեմ, դիմողի դերում, խնդրողի դերում համագործակցելավ
Հասեստի էս մակարդակի, այդ ու էր մտացալ ավեր, պարտավեր աստղես իշխանությունները, հենց ուրանց էլ Բագրատը տարալա, հայտնի քաղաքական գործիչ, Բագրատը տարալա, ասմա ոսկե պարով գնալու ենք Արցախ, ճիշտ է, չէ, հիմա ես սեսոր իմ հաջորդ տեսանյութը իննա ոսկեպարի մասի, ոսկեպարի նկարագրությունը, դե ապրելու միջոցները, այ մենք ընդունոց եք վեր կարելի ակեցած ոսկեպարում ապրած, գիրանցում ապրած բերքաբերում մնացած են սահմանամերջ գյուղերը, որպեսի հետագա պատմական իրադարձությունների ընթացքում վերհարմար իրավիճակ ստեղծվե, կարողանանք քնանք Արցախը յետյորոնիկ, ու դեռ նա Բագրատը Մարգարե, Բագրատը ճիշտ ասած, տեսեք ժողովուրդ, վերաբնակվելով արցախցիները ոսկեպարում, գնացինք Արցախը հետ գրավեցինք, տա աստված մոտակա 10 տարում ամենա ուշը ինի տա, 5 տարում ինի, հալավեր էլ լորույնի, էմի նորույնի, վապշել լավ կնի, այսինքն ուզում ենք Արցախը ետ պիրինք, բայց ուզում չենք Երևանա պուկ կյանք, Երևանա մաշտղան, հրապարական լրի մոտ է ինիք լավ կնի, ասու էր մինը զուրնամբ չի ասե, դու սեք եք հրապարակ, իշխանապողթյուն կինա, կգյացակ տա իշխանապողթյունն էլ ավ Արցախըն պրկում, բայց իշխանապողթյունա, իշխանապողթյունա, 4 տարի 4 իշխանություն ենք մենք ունացել, 4 իշխանություն են ոչ մինը կրծալ չի, Արցախի հարց լուծի, ոչ մինը կրծալ չի, Արցախը Հայաստանի մարս չինեն չի կամ անկախ չինեն չի, այսինքն իշխանության մեջ չի այս խնդիրը, ծրայդ մեկտե ես ժողովուրդ, ասում ամենագլխավորը, կոչանիմ, վերջ տվեք, ձեզ անընդհատ բաժանալն, ձեզ տարբերությունը տիրար մատնացույցը նրա վեր, դուք ուրիշ տեսակ եք, դուք փրկողն եք, դուք ազատագրողն եք, մնացած հայերն էլ այդքան էլ արժանիքներ չունին, մեր արժանիքներ շատ է, դե պարզավեր ամեն տեղ էլ արժանիքներով հարուստ մարդիկ կան, այդ ես չում տարաձայնություններ, այդ բաժանումները տիրել, դա տիրել են շուտվանից, դա մի տեղ էլ ես ասում Հայաստանի հայության նմասն սայել առանձին, սիրել է Հայաստանի հայություն, դուք էլ մի տրամադրվեք Արցախի հայության նկատմամբ, իրանց չափելով հայտնի անուններ չեմ ուզում տամ, հայտնի մարդկանց հետ, դուք լավ գիտեք, այդ ժողովուրդը ընդ է հող է մշակել, իր տունն ու տեղը զորով էր պահում, դժվարություններով, մեծամասնությամբ քաղաքականությունից տեղյակ չէր, ինչ դուք էիք տելևիզորով նայում, նույն էլ իրանք են նայել, վերացրեք ընդհանրապես իրար հանդեպ ատելությունը, ես հասկանում եմ մեր արցախցիների կողմից, այո, թե պրոպագանդայի տակ, թե սխալ մտածելակերպ ունեցող մարդիկ հավաքվել են նույն թալանչիների շուրջը, մտածելով ինչ որ լավ բան կանեն, էլի են տենց երևի մտածում, դա իրանց կարծիքն է, այդ նույն տեսակը մենք Հայաստանի բոլոր շրջաններում, բոլոր գյուղերում այդ մարդկանց տեսակը ունենք, դուք մի նայեք Արցախը առանձին, Արցախցին էլ է, էլի մարդ է, Արցախցին էլ կարա ինչ որ ընդդիմության, իշխանության կողքը կանգնի, կարա մի թազա կուսակցություն էլ հլը մտածի կառուցի, այն մարդն է տենց է մտածում երկրին օգուտ տա, պետք է արդյոք սրա համար կռվել, նախ առաջինը երկրորդն էլ ես վստահ եմ, եթե մի պահ արցախցինները պատկերացնենք չկան այսօր Հայաստանի քաղաքական դաշտում, երևանցին գյումրեցու հետ է ինչ որ խնդիրներ ունենալու էլի, սա մեր սխալ ենթամշակույթի մեջ դրված է, նույնիսկ ասել եմ, Արաբկիրը, Արաբկիրի ժողովուրդ, ես Արաբկիր եմ, չի ապրում, Շենգավիթի հետ է, Մալացիայի այդ շրջանների, վարչական շրջանների ժողովրդի հետ է, ասել է, դու Մալացիայից ես, ախպերս, ես երրորդ մասցի եմ, ես լավ տղա եմ քեզանից, մոտորապես էլի, ես սխալ ենթամշակույթ է, տարածա շրջանների բաժանով, ով ասել, որ Արաբկիրցիները սաղիրար նման են, Արցախցիները սաղիրար նման են, Գյումրի, արա սաղ ամեն տեղ, տարբեր տեսակի մարդիկ կան, էլ չեմ ասում, որ կենթանատեսակներ կա, կենթանու տեսակներ կա, որ մարդու մեջ ապրում է, օրինակ մենք այս ժամանակներում տեսնում ենք շնագահելություն, շնագահելեր շատ կան, չէ, տեսնում ենք, չէ, ու ասե բոլոր շնագահելերը այսինչ շրջանից են, այսինչ գյուղից են, ամեն տեղից էլ կան, լցված գալիս են, օրինակ հավաքվում Երևան, ազգային ժողովը ասում է գրավենք, այն մեկն ասում է բեր ջարդենք, ոչ մեկ չի ասում բերեք մտածենք, կառուցենք, չեք նկատել մենք ազգովի փոխվել ենք կառուցողից քանդողի դեր, նայ մեզ ինչքան շինություններ կա, մեր նախահայրերի, մեր պապերի, մեր հայրերի կառուցածնա, մենք հլը բան չենք կառուցել, հլը քանդում ենք, հասկանում եք, այս վիճակն է, այնքան խառն է հանրային կյանք, հավատացեք, որ ես էլ եմ մեկ-մեկ ասում եմ, արա բոլա հերիկա չի հասնում մարդկան, այսքան խոսում ենք, այսքան ասում ենք, սխալ կարծրատիպերով մի շարժվեք, սխալ ուղություններով մի շարժվեք, էսի ոչ թե նախասիրություն է, ճաշակ աստե իմ մոտ, ամեն ինչը վերլուծած ասում եմ, ձեզ հավայի տեղը բաժանում են,
Ես ինչեցի, այն ինչեցի։ Վերջ թվեք, ժողովուրդ, տենց բան չկա։ Այստե տարբերություն Արցախց ու Հայաստանց ու այնա, ոչինչ բանով չենք տարբեր։ Որ Արցախցին բառնա գաղթածա, տունտեղ չունի։ Պետք է աջակցել տունտեղով ապահովել։ Դե կառավարությունն էլ այնա ծրագիրը դրամադրել է, ես էլ ծրագիրը ձեզ կարդում եմ, ներկայացնում եմ, որ գյուղերում, որ շրջաններում կարելի է վերաբնակված։ Հա ի՞նչ անենք։ Այս Հայաստանի տարածքում այնքան գյուղեր կա, որ Պարսկաստանի հայերեն տեղափոխվել ապրել, Արևմտյան Հայաստանի հայերեն տեղափոխվել, թազա գյուղ հիմնել ապրել։ Շատ գյուղեր կա տենց։ Մենք էլ ենք էդի անելու։ Հա բա ուզում էիր Պարսկաստանում չունենա իր պետություն, քեզ կոտորեին փախնեիր գա իր Հայաստան, մի հատ էլ պարտադրեիր Հայաստան, չի կարա իր քեզ տուն ատվել, հնարավորություն ատվել, հող ատվել, մշակես։ Էդ արա, ինչ ես եկել իշխանություն ես ուզում փոխես։ Իշխանություն փոխելու համար չենք մենք ձե։ Ժողովուրդ տենում եք, որ ուզում էին մեզ օգտագործեին իշխանապողություն անելու համար, ու դրա համար ընդեն լուր էին, չէին միջամտնում, ինչ-որ խորհուրդներ չէին տալիս, չէին ասում էլի, որ Արցախով գալու ենք ոսկեպար, այսինքն Գյանջան բանը, Թովուզը, այդ Խանլար, ինչ այդ շրջան, Ղազախը բանը գրավելու են, չէին ասում, որովհետև սպասում էին հենց դրան։ Վերջացնում եք այս ամենը, ոսկեպարով Արցախ ենք ուզում գնանք, խնդրեմ, գնում ենք ոսկեպար ապրենք, օրինակ, մի խումբ ընդեյագնում ապրի, մի խումբ գնում ա գիրանց ապրի, էլի իրար մոտ, Տավուշի շրջանը կարելի ա վերաբնակեցրած Գեղարքունիքի, Սյունիքի, էս շրջաներում կառավարության կողմից նշված այն գյուղերը, որտեղ որ արցախցիները կարող են վերաբնակվել, այս գյուղերում կարելի ա վերաբնակված, ու մտքի մի անկյունում միշտ էլ թողած նպատակ, որ Արցախը հետ ենք բերելու, դրանով էլ կլնենք հայտնի քաղաքական գործիչ Բագրատի ասած խոսքը իրականություն դարձրած։ Լավ մնացեք, հետևեք իմ էջին, նրավիցանի նրավիցած, երբի մայա կրասավիցա Պուտինի ասած։ Խի ես լավ հալում եմ, խի ես սրան էի երազում, որ գործնեի տունտեղ գայի Երևան, հլը մի հատ էլ ընտրություն անեի սահմանում, սահմանից հեռու Երևան, Երևանից հեռու։ Ես ընդհանրապես չէի նախատեսում այս կյանքը, իմ համար Արցախն էր կարևորը պահել, եթե չեմ կարացել ես Արցախը պահեմ, խնդրեմ եկեք եկել ենք ստեղ, մեզ մի քիչ համեստ ու ես հարցերում էլ խոնար պահենք։ Լավ մնացեք, իսկ թվում ա իմ խոսքը ճիշտ կընդունվի, ոչ թե էլի կսրի ժողովրդին, դու ով ես բան, մենք ուզում ենք Երևան, մենք պետք ա Երևան ապրենք, 3 միլիոնը քիչ ա։ Ես գիտեմ, որ 3 միլիոնով քիչ է Երևան տուն կառուցելը, դրա համար 5 միլիոն է տալիս, ասմա սահմանամերձում գնա, ապրի ծաղկացու, ընդե ապրող հայը մարդ չի, թե որ մենք էլ գնա կողքը տուն կառուցենք, հետը ախպերություն անենք, գյուղի տանկը, ես գյուղի տղա եմ, գյուղի տանկը ես չեմ փոխի քաղաքի տանկը, ես այս շենքում ապրում եմ, ոչ մեկին չեմ ճանաչում, 2 հոգու եմ ճանաչում, հասկանում եք։ Բայց գյուղում բոլորս իրար ճանաչում էինք, իրար տուն գնում գալիս էինք, մորթում էինք, ոչխարը մայիսի 9-ին այն ժամանակ հաղթանակի օր կար, էլի, էդ էլ խլեցին։ Կամ թեկուզ մի հատ առիթի, չգիտեմ, տրնդեզ էինք անում, գյուղում էի հավաքում էինք տրնդեզանում, գյուղի կյանքը, մաքրությունը, մարդկությունը ուրիշա, ինչի է այդ գյուղից փախածները մանավանդից նման գյուղից փախածները ասումա Երևան ենք, հասկանում եմ, սկզբից տագնապներ ա եղել, սահմանից փախնենք, պատերազմ տեսած, կորցրած, գնանք սովածել, բա ինչ խանութներ էլ մի մարդկա ասումա մտել եմ սնիկերս եմ ուտում, առնում ուտում, խանութ բանը աչքերը չռել ա ասումա, այս ինչա, ասումա կներես շուտմանից չեմ ուտում, 9-ամիս բլոկադի մեջ սնիկերս չի տեսել, կոլան ասում առնում եմ խմում, հասկանում եք, կերանք, խմեցինք, կշտացանք, հանգստացանք, թուլանանք, և խնդրեմ գնանք արդեն վերաբնակության հարց ուտենք, պետք է անհապաղ վերաբնակելու այս ծրագիրը արագ կազմակերպած պրծծրած, ժողովուրդը պետք է իրանց բնականոն կյանքի հունի մեջ մտնեն, ապաքաղաքականացվեն, պետք է ստեղծեն, ստեղծագործեն հողի վրա ու անասնապահության մեջ եւ այլն եւ այլն։ Այսինքն, եթե գյուղում ենք, պետք է հող մշակենք, պետք է անասնապահությամբ զբաղվենք, եթե քաղաքում ենք, քաղաքներում էլ ա, չէ՞, տալիս ա վերաբնակվելու ծրագիրը, ընդհանուր զավոդներ, չգիտեմ, կամ IT ոլորտ եւ այլն եւ այլն։ Գնացինք բնականում մեր կյանքը շարունակենք, լավ մնացեք, բոլորիս հաջողություն, այսքան դժբախտություններից հետո պետք է հանդարտենք։